ժողովուրդ, մենք այսօր հավաքվել ենք այստեղ, որովհետև այստեղ է գտնվում Հայաստանի հաջորդ վարչապետ Սամվել Կարապետյանը։ Այո! Բայց այստեղ չի այն վայրը, որտեղ ինքը պետք է գտնվի ընդհանրապես։ Նա պետք է գտնվի Հանրապետության հրապարակում կառավարական թիվ 1 շենք հասցեում։ Որովհետև իր այնտեղ գտնվելն է, որ խաղաղություն է բերելու մեր պետությանն ու ժողովրդին։ Իր այնտեղ գտնվել է, որ բարօրություն է բերելու մեր ժողովրդին, հաջողություններ է բերելու մեր ժողովրդին։ Ի վերջո, հնարավոր չի կասեցնել ժողովրդի ուժը, երբ որ գետը վարար իր հունով հոսում է, հնարավոր է դրա դիմաց ամբարտակ դնել, արհեստական մի շինություն։ Դրանից այդ գետը լճի է վերածվում, ծովի է վերածվում, բայց գետի հունը դրանից չի բողվում։ Այդ վարար ծովից ոռոգվում են դաշտեր, ոռոգվում են այգիներ, բարություն, հաջողություն է բերում։ Սամվել Կարապետյանի առջև դրված այս արգելքը միայն մեզ ավելի մեծ բազմության է վերածելու։ Մեր ժողովրդի ուժը բարությամբ տարածվելու է ամբողջ երկրով, վարարելու է մեր երկիրը խաղաղությամբ եւ հաջողություններով։ Սա է Սամվել Կարապետյանի իշխանության գալու նպատակը։ Սա է այս փոփոխության իրական նպատակը։ Մենք լսեցինք դրա ուղերձը Ազատության հրապարակում։ Ցավոք մենք հնարավորություն չունենք լսել դրա կենթանի խոսքը եւ միայն ուղերձը լսեցինք։ Բայց ինչ էր ասում ինքը, որ իր տարիների ընթացքում ստեղծածը ինքը հանձնում է իր զավակներին, իսկ ինքը հանձնվում է մեր ժողովրդին։ Այո! Եվ այն հաջողությունները, որը ինքը ստեղծել է տարիների ընթացքում, օտար միջավայրում, պատկերացրեք ինչ հաջողություններ ինքը կարող է ստեղծել սեփական երկրում, սեփական երկրի ժողովրդից ստացած ուժով, ժողովրդի տված իշխանությամբ, ընդամենը պետք է ապրել այդ օրերը եւ տեսնել այդ հաջողությունը, որին մի քանի օր է մնացել։ Ի վերջո ոչ մի իշխանություն հարատև չի։ Մենք տեսանք մի քանի օր առաջ 16 տարվա իշխանությունը Հունգարիայում, ընդամենը փոխվեց 1 օրում ժողովրդի կամքով, եւ այդ փոփոխությունը լինելու է նաեւ Հայաստանում, եւ Հայաստանի հաջորդ վարչապետը լինելու է Սամվել Կարապետյանը։ Սամվել վարչապետ!